Տիկին Բաթյան, այս օրենքի հետ կապված մամուլում մի շարք մտահոգություններ են ներկայացվել։ Կարծում եմ դուք ինքներդ էլ ծանոթ եք այդ հրապարակումներին։ Հետևաբար ակնկալում եմ շատ հստակ պատասխան։ Արդյոք այս նախագծի մշակումից առաջ, մշակման ընթացքում կամ մշակելուց հետո դուք հանդիպել եք սեռական փոքրամասնության ներկայացուցիչների հետ, արդյոք քննարկել եք նրանց հետ այս նախագիծը և արդյոք այս նախագիծը որևէ կերպ առնչվում է այդ համայնքի ներկայացուցիչներին։ Շնորհակալություն հարցի համար։ Տարածված ապա տեղեկատվությանը և կեղծ տեղեկություններին մեկ-երկու աչքովս ընկել են, այո, ես ասեմ, որ դրանք հիմնականում չեն համապատասխանում իրականությանը։ Ինչ վերաբերում է հանդիպումներին, ես հանդիպել եմ իրավապաշտպան կազմակերպությունների հետ, բայց որևէ մեկի հետ հանդիպելիս ճիշտն ասած նախապես չեմ հարցնում, ինքը սեռական փոքրամասնության խմբին պատկանում է, թե ոչ։ Ես արդեն նշեցի, որ իմ քննարկումները եղել են իրավապաշտպան կազմակերպությունների հետ, դրանք եղել են հանրային, բոլոր քննարկումները լուսաբանվել են։